Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, ծնվել է Սոնա Ռուբենյանի եւ ամուսնու Էմիլի առաջնեկը։ Սոնան ամուսնուն դուստր է պարգևել, ում անվանակոչել են Մարի։ Այսօր նորաթող Մարիկն ու Մարին դուրս են գրվել հիվանդանոցից։ Ներկայացնում ենք փոքրիկ Մարի հեքիաթային սենյակը, շքեղ ձևավորումն ու տորթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։